Երևանում են Ղարաբաղյան կարգավորմամբ զբաղվող ԵԱԿ Միսկի խմբի համանախագահները, որոնք նախ հանդիպում կունենան արտաքին գործերի նախարարությունում, ապա կառավարությունում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Շաբաթ օրը Բաքվում համանախագահներին շատ կոշտ է ընդունել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, հայտարարելով, թե Միսկի խումբը ոչ մի դեր չի խաղացել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում եւ որ ինքը նրանց չի հրավիրել Բաքու։ Ադրբեջանի նախագահի հետ հանդիպմանը ֆրանսիացի համանախագահը հայտարարել է, թե Միսկի խմբի համանախագահները պատրաստ են Ղարաբաղյան հակամարտության կարգավորման տարբերակներ որոնել, հաշվի առնելով կողմերի կամքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում 3 տեղի ունեցել անվտանգության խորհրդի արտահերթ նիստ, նիստին մասնակցել են նաև ընդդիմադիր անդամները Էդմոն Մարուքյանն ու Արման Աբովյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկաներին տեղեկացրել է, որ որոշակի լարվածություններ կան Արցախում եւ հայ-ադրբեջանական սահմանին։ Նախ Արցախի Խծաբերդ հին թաղեր հատվածում նախորդին մեր դիրքերը հարձակման են ենթարկվել ադրբեջանական ստորաբաժանումների կողմից, որոշ տեղեկությունների համաձայն մասնակցություն են ունեցել նաև թուրքական հատուկ նշանակության ջոկատներ հայտարարել է վարչապետը։ Հարձակումը տեղի ունեցել այն պայմաններում, երբ ռուսաստանյան խաղաղապահները դեռևս չէին հասցրել տեղակայվել տվյալ հատվածում եւ գրոհ է տեղի ունեցել։ Մեր զինված ուժերի Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները մարտի են բռնվել, դիմադրություն են ցույց տվել։ Մենք ունենք առնվազն 6 վիրավոր, կան այլ տուժածներ, որոնց վերաբերյալ տեղեկությունները ճշտվում են։ Անկախ ռուս խաղաղապահների ներկայությունից ադրբեջանական ուժերի երեկվա գործողությունները միանշանակ նոյեմբերի 9-ի համատեղ հայտարարության դրույթների խախտում են եւ արտաքին գործերի նախարարությունն իր հայտարարությամբ հստակ արձանագրել է դա, նշել է Նիկոլ Փաշինյանը։ Հաջորդ խնդիրը, որի հետ կապված առաջիկայում մեզ պետք է որոշումներ կայացնել, կապված է Ուբաթլու եւ Զանգելան շրջանների հետ կապված իրավիճակի հետ։ Այդ շրջանների վերաբերյալ իհարկե համատեղ հայտարարության մեջ որևէ հիշատակում չկա, որովհետև հայտարարության ստորագրման պահին այդ տարածքները մեծ մասամբ գտնվել են ադրբեջանական ուժերի վերահսկողության ներքո ցավոք, այսինքն ընդհանրապես փոքր հատվածներն են մնացել եւ այդ բանակցությունների ընթացքում եղել է ըմբռնում, որ այս հատվածներում պետքա տեղի ունենա սահմանների ճշգրտում։ Եվ հաջորդ իրավիճակը, որի շուրջ կարող է տեղի ունենալ որոշակի կամ առաջանալ որոշակի լարվածություն, հենց այս հատվածին է վերաբերվում։ Այստեղ նրբությունն այն է, որ մենք այդ հատվածով ունենք անցնող մեզ համար ռազմավարական նշանակության ճանապարհ եւ այդ ճանապարհի կոորդինատների եւ սահմանների ճշգրտման հետ կապված կան որոշակի հարցեր եւ 3 մինչեւ կեսգիշերն անց Մոսկվայում պաշտպանության նախարարի մասնակցությամբ տեղի են ունեցել քննարկումներ, իրադրության լուծման մի քանի առաջարկներ եւ մի քանի տարբերակներ կան եւ մենք առաջիկայում պետք է որոշում կայացնենք այդ տարբերակներից որևէ մեկի վերաբերյալ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը 3 դատապարտել է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության մարտական գործողությունների դադարեցման եւ ռուսաստանյան խաղաղապահների տեղակայման վերաբերյալ եռակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունների խախտումը։ ԱԳՆ-ից նշել են, որ այդ գործողությունները նպատակ ունեն արժեզրկել Ռուսաստանի խաղաղապահ ուժերի ներկայությունը հակամարտության գոտում։ Հաշվի առնելով Ադրբեջանի կողմից ուժի կիրառմամբ իր միջազգային պարտավորությունների խախտման անպատժելիության փաստը եւ դրա հետևանքները, կոչ են կանում ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ երկրներին աներկբա հստակ եւ հասցեագրված արձագանքել ադրբեջանական կողմի հրադադարի խախտման, էթնիկ զտման եւ հայկական բնակավայրերի գրավման ուղղված այս գործողություններին, ասված արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Ռուս խաղաղապահները վերահսկողության տակ են վերցրել Արցախի հանրապետության Հադրութի շրջանի Խծաբերդ եւ Հին Թաղեր գյուղերը, այս մասին տեղեկացրել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության կայքում հրապարակվել է խաղաղապահ գործողության անցկացման գոտու նորացված քարտեզը։ Ղարաբաղի Հադրութի շրջանի 2 գյուղերում իրադրությունը, որտեղ դեկտեմբերի 11-ին խախտվել էր հրադադարը, կարգավորվել է։ Այս մասին էլ հայտարարել է Ղարաբաղյան հակամարտության գոտում ռուս խաղաղապահ կոնտինգենտի հրամանատար գեներալ-լեյտենանտ Ռուստամ Մուրադովը։
Կրակոցներ հակառակորդի կողմից հայկական տարածքի ու մարտական դիրքերի ուղղությամբ չեն եղել։ Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում ասել է Սյունիքի մարզպետ Մելիքսետ Պողոսյանը, մեկնաբանելով Կապանի Ագարակ համայնքի սահմանին տիրող իրավիճակի մասին համացանցում արկատեղեկությունները։ Նա հերքել է նաև Կապանի օդանավակայանի եւ Ագարակ գյուղի վրա հակառակորդի հարձակման մասին տարածված լուրերը։ Թուրքերն ուղղակի իրենց խրամատից բարձրախոսով հայտարարել են, թե հետ գնացեք ձեր դիրքերը, պատմել է մարզպետը։ Հիշեցնենք, համացանցում կեղծ լուրեր են տարածվել, թե Սյունիքի մարզի Ագարակ գյուղի ուղղությամբ փոխհրաձգություն է տեղի ունեցել, ու որ թշնամին 10 ժամ է տվել հայկական կողմին պաշտպանական դիրքերը թողնելու համար։ Նշվում էր նաև, թե իբր թշնամին հարձակման է անցել Ագարակ գյուղի ու Կապանի պաշտպանական դիրքերի ուղղությամբ, որտեղով անցնում է նաև դեպի Կապանի օդանավակայանը տանող ճանապարհը։ Հերթական կեղծ լուրն է հերքել Վայոց-Ձորի մարզպետը։ Մարզպետ Տարարատ Գրիգորյանը Facebook-յան իր էջում հայտնել է, որ մարզի սահմանները վերահսկելի են եւ անվտանգ, սահմանային բնագծերի փոփոխություններ չկան։ Լրատվամիջոցներին կոչ է արել անհարկի խոճապ չառաջացնել հարության շրջանում եւ զերծ մնալ մանիպուլյատիվ տեղեկություններ տարածելուց։ ԵՀԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Ալեքսանդր Լուկաշևիչն ասել է, թե Դոնբասի հակամարտությունը 2021 թվականին այլընտրանքային սցենարով կարգավորելու հնարավորության մասին Կիևի հայտարարությունը շատ վտանգավոր է։ Նման հարցերը հիմա բավականին արդիական են, հատկապես այն բանից հետո, ինչ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղում։ Որքան էլ տարօրինակ է, Կիևից դեռ հնչում են ինչ-որ պլան B-ի հիշատակումներ։ Շփման խմբի բանակցություններում Ուկրաինայի պատվիրակության ղեկավար Լեոնիդ Կրավչուկը վերջին 3 օրվա ընթացքում մի քանի անգամ ասել է այդ մասին։ Նշել է, որ գալիք տարվա հունվարին Ուկրաինայի ազգային անվտանգության եւ պաշտպանության խորհուրդը կարող է որոշում ընդունել հակամարտության կարգավորման այլընտրանքային սցենարի անցնելու մասին։ Դա շատ վտանգավոր արտահայտություն է, ասել է Լուկաշևիչը ռուսական պետական ՏԱՍՍ գործակալությանը։ Նա նաև նշել է, որ Ուկրաինայում հակամարտության քաղաքական կարգավորման հենքը Մինսկի համաձայնությունների իրականացումն է։ Ռուս դիվանագետի խոսքով հակամարտությունը պետք է կարգավորվի միայն քաղաքական մեթոդներով։